Ուշադրություն, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը շատ կարևոր եւ լավ նորություն հայտնեց նաեւ հայ ժողովրդի համար։ Հարգելի հայրենակիցներ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նոր օրենք է ստորագրել, պարզեցնելով Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու կարգը։ Համապատասխան փաստաթուղթը հրապարակվել է իրավական տեղեկատվության պաշտոնական համացանցային պորտալում։ Ըստ այդ օրենքի, Ռուսաստանի տարածքում մշտապես բնակվող օտար երկրացիները և քաղաքացիություն չունեցող անձինք այլևս կարիք չունեն հաստատելու, որ նրանք հրաժարվել են մյուս պետության քաղաքացիությունից։ Մարդկանց համար, որոնք ծնվել են ԽՍՀՄ-ում և բնակվում են նրանախկին հանրապետություններում, բայց դրանց քաղաքացիություն չեն ստացել, վերածվում է մինչև դիմում ներկայացնելը Ռուսաստանում պարտադիր 3 տարի բնակվելու և եկամտի օրինական աղբյուրի հաստատման պահանջը։ Նույնը կտարածվի նաև Ռուսաստանի քաղաքացիների օտարերկրացիների կողակիցների վրա, որոնք բնակվում են Ռուսաստանում և ընդհանուր երեխաներ ունեն, ինչպես նաև օտարերկրացիների վրա, որոնց ծնողներից մեկը Ռուսաստանի քաղաքացիություն ունի և բնակվում է Ռուսաստանում։ Բարեկամներ, սա թերևս լավ նորություն է, հատկապես այն հայերի համար, ովքեր որ իրենց բիզնեսը և գործունեությունը կատարում են հենց Ռուսաստանում։